Սպասեք 3, հենց ասեմ կջրեք, 3 հնարավոր։ Ոչինչ, ջուրա նոր այս ջան։ Ասեցի քոննա։ Նոր այր էստեղ, դուք ինձ հետ կգնաք, սպասեք։ Այդ կենը մեր հետ ուզ մագլցող չէին։ Չէ, սրանք մագլցող չէ։ Էսի կտակ Այդպես բռնի, ապրես։ Սպասի, օ, սպասի, ես սա կդնեմ։ Ուր գնացել են։ Ակարակ։ Չէ։ Այո, դուք ջրի լավն է։ Մաքս ջան, գնա ջրի տղես։ Ձերն էլ էր մագլցող։ Հիսա ձերն էլ ես տեղ կտանի։ Քեզից մեծ ա դան։ Սաղիտներից կտրողի։ Սա ներեք կա եղեն երեք բան։ Գիտեք որ պետք է ամենօր ջրեք։ Հա՞։ Ամենօր Փոքր բահում եք, չէ՞։ Գրիգ, ինձ քո ձեռքի փոքր բահը տուր մի հատ ընկեր այդ մոնի։ Սկսեք։ Տեսա՞ք, նայեք հլը մի կրվեք իրար հետ։ Այսա մնացածը դուք եք արել։ Դրեցինք լսրահով, այսպես։ Ոչինչ, զգուշ բռնի կանգնի։ Ու սեղմում ենք։ Սեղմում ենք, որ ծառը ուղիղ մնա, չընկնի, հասկացա՞ք։ Մայրիկի մոտ է, Ալեն ջան, ձերը վարդ էր, մայրիկի մոտ է։ Արի, ցույց տես Լևոն։ Լևոն։ Հա։ Իհարկե։ Հետ կանգնեք։ Հիմա բերեք մյուսը։ Հիմա հաջորդ ենք։ Արտյոմ ջան, գնա։ Հիմա հաջորդ։ Կպետի։ Այս է ջուրը ենք դնում։ Կե։ Ու հողը դստումում վրա։ Ու սեղմում է։ Ճամբոլը։ Ու սարում ենք մնա։ Ամրանա։
մտեցեք, երկուսով դրեք։ Երեխեք այս դուրս եկեք, այդ բացախոտեթ է։ Այստեղ անցեք նստեք։ Սեղմի հողը։ Սեղմի հողը։ Թողը միջով, թողը միջով։ Այսինց, ապ։ Հիմա մնում է ջրելը։ Ես, գնացի, գնալի։